Փառ Քրիստոսին։ Այսօր մենք պիտի խոսենք երեք համարների շուրջ։ Դա հիմնական միտքը վերցված է Եսայի մարգարության 6-րդ գլխից, որտեղ մենք կայցելենք նաև ծննդոց գիրք 3-րդ գլուխ 7-8 խոսքեր և Գործ կառաքելոց 9-րդ գլուխ։ Խոսքի նպատակը մարդու և Աստու հանդիպումն է։ Ինչ է կատարվում մարդու հետ, երբ որ մարդը հանդիպում է Աստուն։ Այնպիսի իրավիճակ է երկրի վրա, որ ցանկացած մարդ, չգիտես ինչի, երբ որ գալիս է իշխանական դիրքի, սկսում է մեղադրական կարդալ մարդկանց, որոնք իշխանություն չունեն, և այն մարդիկ, որոնք որ իշխանություն չունեն, սկսում են մեղադրական կարդալ տվյալ անձնավորությանը, որ գալիս է իշխանության։ Եվ ընդհանրապես նկատում ենք, որ շրջապատի մեջ, եթե կատարում է որևիցե կոնֆրոնտ, անպատճառ մեկը մեղադրում է մյուսին, անպատճառ, իսկ այդ մյուսը իր հերթին մեղադրում է տվյալ դիմացինին։ Ինչ է կատարվում մարդու հետ։ Մարդ-մարդ հարաբերությունը բարդ է և շատ պարզ։ Եվ եթե մեզ տրված է 10 պատվիրան, որոնց մենք արդեն գիտենք, 10 պատվանի 4-ը առաջինը վերաբերվում է մարդ Աստված հարաբերությանը, իսկ 6 պատվիրանը վերաբերվում է մարդ-մարդ հարաբերությանը։ Եվ սա ինչ է, որ մարդը իր կյանքի մեջ պետք է ունենա։ Բանից պարզվում է, որ դեմի մարդու սխալանքը նկատելը շատ հեշտ է, որովհետև դու նրան նայում ես կողքից։ Եթե դու ինքդ քեզ կարողանաս կողքից նայես, ինչ կտեսնես դու։ Եթե տեսավորենք մարդուն, և մարդը կարողանա իր սեփական դիրքը բերի տեսնի 4 հարցերից, որոնցից մեկը ինչն է անհանգստացնում քեզ, որոնցից երկրորդը երբանից դա սկսվեց, որոնցից երրորդը ինչպիսի ելքեր ես դու տեսնում, և որոնցից չորրորդը որ ելքն ես դու ընտրում, այս իրականության մեջ մարդը կարող է ինքը իրան տեսնել և ինքը իրան ճիշտ գնահատական տալ։ Բայց դա չի կատարվում։ Դա չի կատարվում, որովհետև մարդը չի սիրում ինքնաանալիզ։ Ինքնա քննարկում մարդը չի սիրում, մարդը սիրում է քննարկել ուրիշներին, դա հեշտ է։ Դա հեշտ է, ինչի՞, որովհետև պատասխանատվություն դրա մեջ չկա։ Բայց երբ որ դու ինքնաանալիզ ես ընդարկում քո կյանքը, դու ստիպված ես պատասխանատվության առջև կանգնես ոչ թե ինչ-որ մեկի առաջ, այլ ինքդ քո առաջ, իսկ դու ամենամեծ դատավորն ես քո կյանքի։ Դրա համար Աստված քեզ դրեց առաջինը, իսկ իր ամենակարողությունը դրեց երկրորդը։ Աստված ասեց, եթե ձեր սրտերը ձեզ դատապարտում են, Աստված ձեր սրտերից մեծ է։ Այսինքն դու առաջի դատավորն ես քո կյանքի, դու ինքդ ես որոշում կայացնում ինչպես ապրես դու։ Եվ այսպես, երբ որ մենք գնում ենք Եսայի մարգարության 6-րդ գլուխ, մենք նկատում ենք, որ Եսային ասում է այս խոսքերը. «Ոզիա թագավորի մեռած տարին տեսա տերոջը վեհապարությունով նստած իր գահի վրա և նրա քղանցքը լցնում էր տաճարը. Նա հանդիպեց Աստծուն, նա հանդիպեց Աստծուն տաճարի մեջ, նա հանդիպեց մի զարմանալի իրավիճակով. Եվ որ տեսավ այդ մեծ զորությունը, ու տեսավ, որ սերովփեները կանգնած գոչում են, բացականչում նրա փառքի մասին, և ամբողջ երկրի նրա փառքի լեցունությունը տեսավ, որտեղ սերովփեները ասում են «Սուրբ, սուրբ, սուրբ է Զորաստեր Թագավորը, ամբողջ երկիրը լեցուն է անոր փառքովը»։ Ես այն չգիտեր մինչև այդ, որ երկիրը լեցուն է Աստծո փառքովը։ Նա չէր տեսնում դա։ Նա տեսնում էր թշնամիների ասպատակումը, տեսնում էր իր ժողովրդի մեղքի անկումը, տեսնում էր ամեն բան, բայց Աստծո փառքի լեցունությունը երկրով մեկ չէր տեսնում։ Իսկ այստեղ բանից պարզվում է, որ անկախ ամեն հանգամանքից Աստծո փառքը լեցրած է երկիրը։ Եվ որ նա տեսավ, նա բացականչեց մի բան, և դրա պատճառը հետևյալն էր, նա ինչ-որ բան զգաց, այն ինչ, որ ինքը երբեք չի զգացել։ Նա բացականչեց, «Վայ ինձի, ես պիտի մեռնեմ, որովհետև իմ աչքերս տեսան Զորաստեր Թագավորին, քանի որ ես պղծաշուրթ մարդ մնեմ, և պղծաշուրթ ժողովրդի մեջ կբնակեմ»։ Այսինքն նա զգաց իր շուրթերի պղծությունը։ Նա զգաց իր շուրթերի պղծությունը։ Ինչի չէր զգում դա։ Ինչու դու չես զգում դա։
դու ինչու չես զգում դա, դու ինչու չես զգում դա, դու ինչու չեք զգում դա, որովհետև չեք հանդիպում Աստծո հետ։ Եթե ես ու Աստված հանդիպում ենք իրար, առաջինը ես զգում եմ, որ ես մեղավոր եմ։ Եթե ես ու Աստված հանդիպում ենք իրար, այս հանդիպումը այնքան կարևոր է։ Սա կարևոր է ոչ թե նրա համար, որ ես ասեմ, վերջ, ես կորա, ընդհակառակը, սա կյանքի սկիզբն է, սա հաղթանակի սկիզբն է, մինչև որ դու չտեսնես քո բացասական կողմը, եթե դու կանգնած ես սահմանագծին, եւ կա մի բան, որ դու զենքին մի մասին չես տիրապետում, բայց հանդիպելով քո հրամանատարին, հանկարծ դու զգում ես քո բացասական կողմը, եւ քո հրամանատարը քեզ նախատելու փոխարեն, դու իրեն չես փախչում, ունակ ես սովորացնում, ինչպես տիրապետես զենքի այն կողմին, որին դու չես տիրապետում։ Այսինքն ոչ թե այդ հանդիպումը նրա համար է, որ դու նախատվես, ճիշտ հակառակը, հրամանատարին պետք է, որպեսզի դու խրամատում լինես, հրամանատարին պետք է, որ դու ընդեղ լինես, որովհետև քեզ նման հավատարի մասնավորությունները տերապնտրում, ով հավատարիմ, հավատարիմը նա է, ով սեփական սխալը տեսնելով հանդերձ Աստծո չի փախչում, ով հավատարին, ով որ հասկանում է, որ ինքը տկար է, բայց իր տկարությունը զորություն է դառնում, երբ որ ինքը մնում է տեղում Աստծո չի փախչում, հավատարիմը նա է։ Ովքեր են հավատարիմները, նրանք ովքեր ուժեղ են թվում, նրանք ովքեր կատարյալ են թվում, նրանք ովքեր թվում են, որ նրանք վերջ ոչ մի բանի պակաս կողմ չունեն, այդպեսի բան չկա, դրանք դավաճան մարդիկ են, եւ ամենահարմար պահի մեջ թվում են Աստծուն, փախնում են նրանից, բայց այստեղ Եսայի մարգարեն չփախավ, մենակ չասեք փախնելու տեղ չուներ, մարդը փախնելու տեղ միշտ էլ ունի, միշտ էլ ունի, նա չասավ, հիմա փախնեմ, թաքնվեմ, կանգնած տեղում մնաց, ասեց վայ ինձ, վայ ինձ, ես բախտաշուրտ մարդ մնեմ, ոչ մենակ մարդը դա է անկալում, այլ եվ սկսում հասկանալ, որ շրջապատը նույնպես այդպեսին է, շրջապատը նույնպես այդպեսին է, մարդիկ տկար են, եւ այդ տկար մարդկանց մեջ հանկարծ դեր ուզում է, որպեսզի դու այդպեսին չլինես, պատճառը, պատճառը ինչու՞ է կայանում, բերեք մենք գնանք ծննդոց գիրք, երրորդ գլուխ, յոթ խոսքեր, եւ այսպես Ադամը եւ Եվան կերան պտուղ արգելված, դե մի ինչ պտուղ էր չգիտենք, պտուղ էր, կերան, հետո տեսան, որ մերկ է, զգացին, հասկացան, բայց ինչ էլ ինչ էին մտածում, դե ոչինչ էլ չէին մտածում, նրանք չեն տեսնում իրաց մերկությունը, ինչպես դու չես տեսել քո մերկությունը, դու պիտի տեսնես քո մերկությունը, թեկուզ եդեմական պարտեզի մեջ լինես, թեկուզ Աստծու հետ շփվես, դու քո մերկությունը պիտի տեսնես, դա պարտադիր երևույթ է, մարդը իր մերկությունը չէր տեսել, հանկարծ նրա աչքերը բացվեց եւ իր սեփական մերկությունը տեսավ, մի դատի քեզ այն դատապարտությամբ, որ կորուստ ատանում, Տեր ասում է, եթե դուք ձեզ դատեք, աշխարհի հետ չեք դատապարտվելու, այն դատապարտությունը, որով Հուդան ինքը իրան դատեց, իրան տարավ կորստի, բայց այն դատապարտությունը, որով Պետրոսը իրեն դատեց, իրան տարավ փրկության, երկու տիպի դատապարտություն կա, երբ որ Տերը քո մերկությունը քեզ ցույց է տալի, երբ որ քո աչքերը բացվում ու տեսնում ես քո սեփական մերկությունը, մի փախնի Տերոջից, դա շատ երջանիկ պահ է, դա այն պահն է, որտեղ դու կարող ես ուղղել քեզ, դու կարող ես քո կյանքը ուղղել, շտկել, բայց ինչպես սա անենք, ո՞նց է կատարվում սա, հապանայենք այդ ակադեմիական պատկերին, հապանայենք այդ մարդկության օրրանին, հապանայենք այդ տեղին ինչ կատարվեց, թաքնվեցին, եւ Աստված եկավ եւ ասեց, Ադամ, ո՞ւր ես, տեղը չգիտեր, գիտեր, բայց ինչի էր հարցնում, Ադամ, ո՞ւր ես, Ադամը պատասխանեց, որ ես քո ձայնը լսեցի, եւ որովհետեւ մերկ էի, թաքնվեցի, բայց ինչեւ է, այսքան ժամանակ ինձ հետ շփվել ես, Ադամ, ես կենդանիներին բերում էի քո մոտ, դու ամեն կենդանու անուն էիր դնում, թռչուններին անուն էիր դնում, սողուններին անուն էիր դնում, բաներին, ձկներին անուն էիր դնում, երկրին անուն էիր դնում, այդ ամենին դու անուն էիր դնում, այդ ժամանակ դու ինձանից չէիր թաքնվում, այդքան ժամանակ շփվել ենք իրար հետ, բակումդ գիտ մեջ ճանցավ Ադամ, բայց այդքան ժամանակ, որ ես քեզ հետ քայլել եմ, այդքան ժամանակ քեզ հետ շփվել եմ, ինչի՞ քեզ որևիցե բան չեմ ասել, ես ի՞նչ կատարվեց քեզ հետ, հենց աչքերդ բացվեց, հանկարծ հիշեցիր, որ ինձանից պետք է թաքնվես, դու պետք է հասկանայիր իմ մտերմությունը քեզ հետ, եւ պետք է հենց այդպես գայիր կանգնեիր իմ առջև եւ ասեիր, ահա ես հասկանում եմ ով եմ ես, ինչի՞ պետք է կանգնեիր Տերոջ առջև, որովհետեւ քո մերկությունը ցույց է տալիս Աստծո մեծահոգությունը, քո տկարությունը ցույց է տալիս Աստծո սերը, քո ցածրությունը ցույց է տալիս Աստծո փառքը, ինչի՞, նա այնքան փառավոր է, որ չի զզվում քո մերկությունից,
Նա այնքան հզոր է, որ քո տկարությունը չի խորշում։ Նա այնքան գեղեցիկ է, որ քեզ է հաշվի անում հավասարը հավասարի հետ եւ ասում է. «Ես արարել եմ ես քանը»։ Իսկ հիմա դու անունդիր։ Ինչ անուն որ դու ես այդպես է պիտի կոչվի։ Եվ դու հենց այդ քո տկար, հենց այդ քո բացասական, հենց այդ քո անկատար վիճակի մեջ անում ես ու դեր ասում ընդունում եմ։ Եվ մինչև որս մնացել է հենց այդպես ինչպես որ ասվել է։ Լա ի՞նչ գեղեցիկ աստված։ Այսինքն քո տկարությունները ասում ոչ թե խփում է մի կոմի գցում, չէ այդպեսի բան չկա, ընդհակառակը քո տկարություններին տերը տկարանում է։ Ինչու՞։ Կգա մի օր քո կյանքի մեջ։ Ու դեռ քեզ կզորացնի, եթե դու տեղի չփախչես։ Կգա մի օր քո կյանքի մեջ, ու դու կհանդիպես մարդկանց, որոնք իրենց սեփական տկարունությունները չեն տեսնում, որոնց կթվա, որ իրենք խոշոր հոգևոր անձնավորություններ են, եւ նրանք շփվելով քեզ հետ, կգա մի օր քո կյանքի մեջ, դու մեծահոգաբար, աստծու նման, ինչպես աստված վարվեց քեզ հետ, այնպես դու կսկսես այդ մարդկանց հետ վարվել։ Ու երբ որ նրանց տկարությունը բացվի իրենց, ու երբ որ նրանց աչքերը բացվի իրենց սեփական հոգևոր մերկության, երբ որ նրանք տեսնեն, թե ինչ ծանր վիճակի մեջ են, դու նրանց հետ կվարվես այնպես, ինչպես աստված վարվեց քեզ հետ։ Ահա դասը աստծո։ Աստված քեզ ստեղծեց իր պատկերով եւ նմանության պես, բայց այդ նմանությունը դու ձեռք ես բերում կյանքի մեջ, step step, քայլ առ քայլ, օր առ օր, ժամ առ ժամ, վայրկյան առ վայրկյան։ Դու ինչքան որ աստծուն տեղ ես տալու, այդքանով աստված ձևավորվում է քո մեջ։ Դու հասկանում ես, որ աստծու ստեղծագործությունը, առաջնագործությունը դեռ ավարտին չի եկել։ Չի եկել։ Երբ որ Տերը հանգստի մեջ մտավ, նշանակում է ամեն բան որպես ռեակցիա ճիշտ ունի մեջ, ու երբ որ պետք է կատալիզատոր դրվի ռեակցիայի մեջ, որպեսզի արագանա, նա անում է այս process-ը։ Բայց դա վերջը չէ, դա բոլոր գործերի սկիզբն էր։ Այսինքն աստված նման էր մի մեծ խոհարարի, որը որ վերցրել էր ամբողջ կոմպոնենտները խառնել, լրիվ գեղեցիկ իր տեղը դրել ու արդեն ճաշը պատրաստ էր եփելու, եւ վերջ ամեն բան սկսվեց։ Այսինքն մարդկանց թվում էր, որ սա վերջն է, բայց չէ, դա սկիզբն էր։ Դու նման ես մի գեղեցիկ խուդոժնիկի, նկարչի, որը վերցնում է իր բոլոր գույները, այդ բոլոր գույները խառնում, պատրաստում, դնում կտավը ու մարդուն թվում է, որ վերջ չէ, դա սկիզբն է այն ստեղծագործության, որն աստծո ստեղծագործել։ Աստված գեղեցիկ է։ Այդպես էլ քո կյանքի մեջ Տերը այս ամենը կատարեց, եւ հիմա կամած կամած քո սեփական կամքի թույլատրության հիման վրա Աստված ձևավորվում է քո մեջ։ Դրա համար երբ որ դու հանդիպում ես Աստծուն, քո հանդիպման ժամանակ քո մերկությունը բացահայտվում է, ոչ նորը համարա, որպես դու հասկանաս, ինչ ասել է մերկություն։ Սա նշանակում է Աստծո պատկերի բացակայություն։ Ուրիշ ոչ մի բան։ Մարդիկ մերկության տակ չգիտես ինչեր են հասկանում, բայց դա այդպես չի։ Քո հոգևոր մերկությունը Աստծո պատկերի բացակայությունն է։ Եվ դու այնքանով ես մերկ, որքանով Աստծո պատկերը բացակայում է քո մեջ։ Քո հագուստը այնքանով կա քո վրա, որքանով Աստծո պատկերը ձևավորված է քո մեջ։ Դա շատ գեղեցիկ է։ Այսպես էլ դու ձևավորվում ես, եւ Աստծո պատկերը step step կամած կամած ձևավորվում է քո մեջ։ Ու մարդիկ սկսում են քո մեջ տեսնել Քրիստոսին, Քրիստոսին, Քրիստոսին։ Դա այդպես մի վիճակ գործ կարակելու ստղթի մեջ։ Մի գեղեցկագույն անձնավորություն, որը մեզ կյանքում մեծագույն օրինակ պետք է ծառայի, Սողոսը։ Մի երիտասարդ էր, եւ ֆիզիկապես էր ուժեղ, եւ հոգեպես էր ուժեղ, ուժեղ, սիրում էր Աստծուն, խելակորույս ձևով, եւ պատրաստ էր բոլորին սպանի, բոլորին կեղեքի, պատրաստ էր բոլորին բան դնի, անկախ տարիքից, անկախ սեռից, անկախ տեղում գտնվելուց, թղթեր էր վերցնում, Պաստաթղթեր էր պատրաստում քահանայի պետի կողմից, ուներ իշխանություն, գնում էր տներից հանում այն մարդկանց, ովքեր կոչվում էին քրիստոնյա, եւ նստանում էր բանտեր էր դնում, հանուն ինչի, որովհետեւ մտածում էր, որ Եհովային խփում են, մտածում էր, որ երկնքի Աստուած անվան հետ խաղում են, մտածում էր, որ ասենք սխալ ուսմունք է, մտածում էր, որ հերետիկոսություն է, մտածում էր սա ու լրիվ Աստուհ համար անում։ Այս անկեղծ իր պայքարի մեջ ինքը պահում էր հագուստը այն մարդասպանների, ովքեր որ սպանեցին առաջին մարտիրոսին Ստեփանոսին, 6-րդ, 7-րդ գլուխներ գործկարակելու սուղ։ Հակուսները դրել են մի երիտասարդի ոտքերի մոտ, որի անունը Սողոս էր։ Եվ այս երիտասարդը այսպես գնում էր Դամասկոս։ Նա գնում էր, որպեսզի այնտեղ էլ նույն գործողությունները կատարի, ունենալով փաստաթուղթ իր ձեռքի մեջ։ Եվ հանկարծ Դամասկոսի ճանապարհին մի հզորագույն լույս ճառագեց իր առջև։ Մի լույս, որը որ գերազանցում էր արևելքի լույսը։ Եվ այդ լույսի ուժից նրա աչքերը կուրացան ու նա ձիուց վայր ընկավ։ Եվ լսեց մի ձայն. «Սողոս, Սողոս, ինչու ես ինձ հալածում»։ Եվ որ քեզ որևից մեկը հայհոյում է, Տերը այդ մարդուն ասում է. «Ինչու ես ինձ հայհոյում»։ Եվ որ քեզ որևից մեկը դիմակայում է, Տերը այդ մարդուն ասում է. Ինչու ես ինձ դիմակայում։
Եվ որ քեզ որևիցե մեկը անարգում է, դեր այդ մարդուն ասում է. Ինչու ես ինձ անարգում? Բարի զբոնի մաստով 100%-ով դերը վերցնում է քո կոմպետենցիան իր վրա։ Եվ դեր ուղղակի քեզ ասում է. Ինչ դրության մոչ որ դու ես, ես եմ։ Մեկ էլ եմ կրկնում, այս խոսքը քեզի համար ընդունի որպես մարգարեական, նայի ինձ, ինչ դրության մեջ որ դու ես, ես եմ, ահա տերը քո նկատմամբ այսպեսի դիրք ունի, ուրեմն ցանկացած մարդ ով գործ ունի քեզ հետ, նա գործ ունի Հիսուս Քրիստոսի հետ, դրա համար նա այդ մարդուն ասում է, ինչու ես ինձ հալածում, ով ես դու տեր, ես եմ Ալֆան ու Օմեգան, ես եմ առաջինն ու վերջինը, ես եմ սկիզբն ու վախճանը, ես եմ Հիսուս Քրիստոսը։ Եվ Պողոսը կուրացած այդ լույսից չէր կարողանում քայլի, և ժողովուրդը նրան ձեռքերից բռնեցին, տարան Դամասկոս, երեք օր այդպես մնաց։ Ինչ էր կատարվում այդ երեք օրվա հետ այդ մարդու մեջ, ինչ էր կատարվում նրա մեջ, ինչ պրոցես էր կատարվում, ինչ էր կմտածեր։ Ես, օրինակ, եթե ես լինեի Պողոսի փոխարեն, ես կմտածեի, չեմ ուզում կույր լինեմ, չեմ ուզում կույր, գուցե ուզենայի, որ ձեռքս չաշխատեր, գուցե ուզենայի, որ ոտքս չաշխատեր, գուցե ուզենայի ես, որ հոտառությունս կորցնեի, գուցե ուզենայի, որ համի զգացումը կորցնեի, գուցե ուզենայի, որ լսողությունս կորցնեի, բայց ոչ տեսողությունս, ոնց որ թե մարդը ոչ չտեսնում, ամբողջ մութը, ամբողջ խավարը, անդունդի մեջ է, արդեն դժողքի մեջ է, տարտարոս է սա, սարսափելի մի վիճակ է։ Ես չգիտեմ ինչ, ով ինչպես կմտածեր այդ հարցերի շուրջ, ինչ կկատարվեր, և այդ երեք օրվա մեջ ինչ էր կատարվում, Աբրահամին երեք օր տրվեցավ, նա ընտրվեցավ երեք օր, որ երեք օր նա քայլի դեպի Մորիա սարը, գնա, արդյոք կզահաբերի Իսահակին, երեք օր, երկու ամիս տրվեցավ հնարավորություն մեկ ուրիշ հերոսի, որպեսի իրա դստերը բերի զոհաբերության, թե չբերի զոհաբերության։ Ահավորն է վիճակը սա, մարդկանց միշտ տրվում է վրիմենոյ պրամեջուտը, ժամանակահատված է տրվում մարդուն, որպեսի մարդ այդ ընթացքում կարողանա թույլ տա Սուրբ Օգուն կամ իր այդ աշխատի բերի այդ վիճակի մեջ, ինչպեսին Աստվածի անուզում է տեսնի, կամ էլ ինքը հակառակի դրան։ Ինչ էր կատարվում Պողոսի հետ, նա հանդիպել էր Աստծուն, նա հանդիպել էր մարմնավորված Աստծուն, նա հանդիպել էր Հիսուս Քրիստոսին, հանդիպել էր, և նրա այդ բանը կատարվեց, կուրացել էր նա։ Եսայի մարգարեն, երբ որ Աստծուն հանդիպեց, նա չկուրացավ, բայց նա հասկացավ իր պախտությունը։ Դե եթե նա հասկացավ իր պախտությունը, այստեղ ինչ էր կատարվում նրա հետ։ Երևի Պողոս առաքյալը դեռ ոչ առաքյալ չէր, ինքը դեռ Սողոս էր, ոչ թե Պողոս, Պողոսը երևի հիշում էր այն ճիչերը մանուկների, կանանց այն գոռոցները, որոնց ինքը քաշելով տանում էր բանտերը գցում, այն տղամարդկանց աղիորմում խնդրանքը, որ թող ախպեր, մենք վատ բան չենք անում, մեր մարգարեները այդ մասին են խոսացել, մեր մարգարեները խոսացել է, որ Մաշեախը պետի գա, Մեսիան պետի գա, այդ Մեսիան եկել է, չեք հասկանում դուք։ Երևի հիշում էր այդ ձայները, ու շատերին, որ սպանել էին արդեն, նրանք չկային, այս ամբողջ արունը նրա վրա էր, այս ամբողջ ցավուն ճիճը նրա վրա էր, այս երեք օրվա մեջ ինչ էր կատարում իրա հետ։ Թե մտածում եք, որ այդպես նստած էր, ոչ ջուր խմեց, ոչ հաց կերավ, գրված է, ու դրա կարիք չկար էլ նրան, որովհետև գերբնական բան էր կատարվել նրա հետ։ Հարց եմ տալիս քեզ, երբ որ դու հանդիպես Աստծուն, ինչ կուզես իրանից, երբ որ դու հանդիպես Աստծուն, ինչ կհարցնես իրան, երբ որ դու հանդիպես Աստծուն, երբ որ Տերը բացի քեզ քո սեփական մերկությունը ու կուշուրթերի պախտությունը, երբ որ Տերը քո մտքի պախտությունը քեզ բացի, քո հոգու ոչ ճիշտ դիրքը բացի քեզ, ինչ կանես դու, կթաքնվես, գուցե Պողոսն էլ կթաքնվեր, գուցե Սողոսը որպես անձնավորություն կթաքնվեր, բայց նա կուրացավ, երևի որպեսի չփախչի, որպեսի հերթական քայլը չանի, Տերը կուրացրեց սրան, որ սա չկարողանա քայլ անի։ Այդպեսի մարգարը էլի կար երկրի վրա, Երեմիան, ոչ Երեմիա մարգարության մեջ երրորդ գլխում գրված է, Աստված փակեց իրեն ամպով, որպեսի իմ աղոթքը իրեն չհասնի, և ինձ աղոթքից արգելեց։ Դուք հասկանում եք, մենք պետք է աղոթքի մարդ լինենք, Հիսուս Քրիստոսը ասեց, դուք չգիտեք, որ գրված է, իմ տունս, աղոթքի տուն,
Piti coșfi, baiduc, avasac neri, vorce dar se vedea. De iete, astot acea de piti codorna, autchitun, apa duvul pe astot acea, autchitun piti lineste ce ai eu. Urmând ce zamit autner piti duzgate ce ai eu, bai hancarți, astfați, zerca mec numa covera, iar ce zarche numa autelus. Autchi ochi pe zamit versinuma, ucite unul vor doua autes. Hai, ce sfa. Ieri mai ines pe sarez, iar vața. Եվ ին չորս կողմից պատով պատեց, որպես դուրս շգամ, չորս կողմից երեմ այն պատով էր պատե, ինչի, դե որևէտև սա էլ մարդ էր, ուզում էր փախչի, տեսնում եք այդպեսի բան թե չէ, տեսնում եք, դարպասներից դուրս եկա որպեսի գնա ուրիշ տեղ, նրան բռնեցին ծեծեցին ու նրից բերեցին, հետ ասեցին, դու ուզում ես ճշտամի մոտ գնաս, մարդա, նա մարդա, եւ որպեսի սա չփախնի, տերը նրան կորացրեց, աստված գալիս է որպեսի ցույց տա մեզ մեր սխալները, Աստված գալիս է որպեսի մեզ դարանից ազատի։ Հիսուս Քրիստոսի մասին գրված է, որ նրա անունը Հիսուս դնես, այսինքն փրկիչ, որովհետև նա պիտի փրկի իր ժողովուրդը իրեն մեղքերից, ինչպես։ Ինչպես դու հասկանաս, որ դու մեղավոր ես, երբ որ քո մեղքը չես տեսնում։ Ուրեմն առաջինը դու պիտի տեսնես քո մեղքը, բայց ինչպես հանդիպում Աստծո հետ։ Հանդիպում Տերոջ հետ, հանդիպում Քրիստոսի հետ։ Այդ հանդիպումը դու պիտի ձգտես, այդ հանդիպումը դու պիտի ուզենաս, դու պիտի ուզենաս, որ սա կատարվի։ Եվ մենք գիտենք դրա ավարտը ինչպեսին եղավ, եւ այն կյանքի սկիզբը, որը պիտի շատ-շատ էին շտկի ու բերի Քրիստոսին, այդ Պողոսի կյանքի սկիզբը։ Մի Անանիա մարդ կար, Անանիա անունով, արդար մարդ, որը ուներ բարի համբավ մարդկանց մեջ, նա աղոթում էր Տերոջը, եւ աղոթքի ժամանակ Տերը նրան տեսուկ ցույց տվեց, ցույց տվեց Պողոսին, որ աղոթում է, եւ ասեց, վեր կաս գնա, այսինչ Պողոսը, որ կոչվում է ուղիղ, եւ այսինչ մարդու տանը, այսպեսի մի մարդ կա, գնա, աղոթի, որ նա բժշկվի, եւ սա վեր կացավ գնաց, եւ նրան առաջին անգամ անվանեց սավող եղբայր, եղբայր անվանեց, այն Հիսուսը, որին դու ճանապարհին հանդիպել ես, ինձ ուղարկել է, որ դու տեսնես, ուրեմն ինչ վեր կաց եւ Տերոջ անունը կանչի, եւ քո մեղքերին թողություն ստացի, վեր կաց կանչի Տերոջ անունը, Ուրեմն որ նա աղոթեց, ձեռնադրեց նրան, ապա նրա աչքերից թփուկներին ման բաներ թափվեց, նա վեր կացավ, մկրտվեց, Սուրբ Հոգով լցվեցավ, եւ մենք այսօր տեսնում ենք 14 թղթեր հզոր գիգանտի կողմից գրված, Եսայի մարգարեությունը հանդիպեց Աստծուն, 66 գրում է այդ գիրքը, Եսայի մարգարեությունը կոչվում է հին ու խթյան ավետարան, որտեղ խոսում է Մեսիայի մասին, 350 թե 450 թե 650 տարի առաջ Քրիստոսի եղած անձնավորություն մայրակրկիտ Քրիստոսի մասին տեղեկություն ատվել։ Եսայի մարգարեությունը 53-րդ գլուխը խոսում է պարապող Մեսիայի մասին, այն Քրիստոսի մասին, որի հետ պիտի հանդիպի Պողոսը ժամանակին, թե ինչպես ան ատարապանքի մեջ։ Լատեսեք ովքեր են սրանք, եւ այսպես եդեմական պարտեզ, երբ որ Տերը քեզ դրում է եդեմական պարտեզի մեջ, երբ որ Տերը քեզ տալիս է հնարավորություն իր այդ շփվելու, երբ որ Տերը քեզ տալիս է հնարավորություն իր ստեղծագործության մասնակցելու, ու օրերից մի օր Տերը քեզ բացում է քո մեղքը, մի փախնի քո մեղքից, մի կարծի որ անկում ես ապրել, չէ, մի կարծի որ անկում ես ապրել, այդ մեղքից հրաժարվի ու վերջ, հրաժարվի ու վերջ, բա ես մտածում էի, որ եթե ես ստեղծագործությանը մասնակցել եմ, եթե ես եդեմական պարտեզի մեջ եմ եղել, ուրեմն ես անմեղ եմ, չէ, սխալ ես մտածում, սխալ ես մտածում, դու մեղավոր ես քո մորից ծնված օրվանից, դեռ մորդ որովայնի մեջ դու մեղավոր ես եղել, մինչ ասել է մեղք հասկացողությունը, սխալմունք, պրոմխ, փուստկալ, ոնց որ նետով վերցնես մի տեղ կրակես ու մեշենից ասենք ուրիշ տեղ խփես, թիրախից ուրիշ տեղ խփես, ոնց որ կրակես զենքով մի տեղ ու չկպչես դրան, կողքին կպչես, այդ դա նշանակում է մեղք, հիմա ես ձեզ հարց եմ տալիս, քանի անգամ ես քո մատին մուրճով խփե, այդ մուրճը որ վերցրել ես մանուկ հասակից, ինչքան ես մատիտ խփե, մինչև սովորել ես ոչ թե մատիտ, այլ մեխին խփել, այսպեսին է մարդը, այսպեսին է մարդը, կոշկակարը, որպեսզի ինքը կոշիկ կարեր սովորի, քանի մեխա ինքը մեխում, եւ քանի անգամ ինքը իր մատներին խփում, մինչև որ ինքը սովորում է ճիշտ հարված խփել, քեզ թվում է որ դա ի՞նչ է, հարված խփեցուվը չէպես ինչի, դա տարիների աշխատանք է, դա ցավերը ամեն անգամ, դա մատները որ ինքը օգտագործում է, այսպեսին էլ մենք գալիս ենք Տերոջ առաջ, Տերը սկզբից մեզ թույլ է տալի իր առաջնագործությանը մասնակցելու, հարց եմ տալիս, ինչու, նպատակը մենակ մի բանա քեզ ուժեղացնելու համար,
Եթե դու Տերուն չհաջողացան չմասնակցես, եթե դու երիտեմական պարտեզի համը չտեսնես, եթե դու Աստծո հետ չշփվես, դու չես կարողանա համապատասխան ուժ ունենաս, որ քո մեղքը վրդ վերցնես. Ես ասում եմ տալիս, երբ որ Աստված Մոսեսին ուղարկեց, որպես Եգիպտոսի լծի տակից դուրս բերի Իսրայելին, ինչու այդտեղ այդքան հրաշքներ կատարեց? Ինչու? Ինչու՞ չէ մի անգամից վերցնում ու հանում, փարավոնին տալիս, սպանում մի անգամից առաջնեկներին սպանում ու վերցնում տանում։ Ինչն է պատճառը? Մի նպատակ կար, Աստծուն պետք էր, որ Իսրայել ժողովուրդը կամովի ուզենա դուրս գա տեղից։ Իսկ որպեսզի մարդը կամովի դուրս գա տեղից, մարդը պետք է Աստծո խոսքին հավատար։ Դրա համար այդ հրաշքները, որ կատարվում էր այնտեղ, նրանց մեջ ձևավորում էր հավատանքը։ Այս ցուցիչը բանկա նորոգի մեջ Հակոբոսը ասում է. «Եղբայրս բոլորովին ուրախության բան համարեցեք, երբ որ դուք պես-պես փորձանքներով կփորձվիք, իմանալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն է գործում, այսինքն ձեր մեջ առաջացնում է համբերություն»։ Ահա քո համբերությունը որտեղից։ Քո հավատքը նույն տեղից է, երբ որ դու տեսնում ես Տերոջ հրաշքները։ Դրա համար Դավիթը ասում է. «Բացի իմ աչքերը, որ տեսնեմ քո օրենքի հրաշքները»։ Երբ որ դու Տերոջ օրենքի հրաշքները տեսնում ես, դու արդեն ուժեղանում ես։ Դու արդեն զորանում ես, դու արդեն կարողանում ես կայուն ունես, այս կայունությունը մի նպատակ ունի, Տերը պատրաստում է թերթելու քո կյանքի հաջորդ թերթը, հաջորդը թերթի, ու բացի մի բան, որ քո կյանքի մեջ կա, բայց դու չես տեսել, Տերը ուզում է քեզ ցույց տա դա, որ դա քո կյանքի մեջ կա, բայց դու չես տեսնում, եթե այստեղ ոչինչ չկա, ապա հաջորդում կա, ինչի է Տերը այսպես անում, քեզ ուժեղացնում է, որպեսզի դու կարողանաս այսա տեսնես ու սա քո կյանքից հեռացնես։ Տերը գեղեցիկ է, դրա համար է, երբ որ ես ձեզ տանում եմ սարերի վրա ես ձեզ միանգամից բարդությունների առաջ չեմ կանգնացնում, այլ տալիս եմ ուժ, հոգեբանական դիրք, բարձրացնում ձեզ, գովաբանում ձեզ, բերում դիրքի մեջ, որպեսզի դու կարողանաք հասնեք ինձ և ինձանից առաջ գնաք։ Բայց դու քո միանգամից ուժեղ չեք եղել։ Իսկ հիմա ձեզանից շատ մարդիկ կան, որ շատ հարցերում ինձանից ուժեղ են ու փարկացնում ձեզ համար։ Աստված էլ այդպես ինա, նա երբ որ գալիս է ձեր մոտ, նա գալիս է ձեր մակարդակի ու ձեզանից էլ ցածր, որպեսզի ձեզ կարողանա բարձրացնի իր մակարդակի, որտեղ են տեսնում նորոգի մեջ նման բան, ով ձեզանից կտկարանա ու անող հետ ես չեմ տկարանա, ասում առաքյալը, որտեղից էր սովորել ինքը, ընդեղից որտեղ Քրիստոսը, երբ որ իրան կուրացրեց, իջավ նույն կուրության մակարդակի, ընդեղից որտեղ Քրիստոսը իրան եկավ, իջավ այդ մակարդակի ու բարձրացրեց իրան, այդտեղից ինքը սովորեց, որ Քրիստոսը իջավ, որպեսզի ինքը աղքատանա ու իր աղքատությամբը մենք հարստանանք, մենք էլ աղքատանում ենք հանուն ուրիշների, որպեսզի մեր աղքատությամբը ուրիշները հարստանան։ Մենք սովորում ենք Աստծուց այդպես զբաղվել, այդպեսին Աստված նա մեզ օգնում է, որպեսզի նմանվենք իրան, ու ստեղ է, որ մենք ձևավորվում ենք ինչպես Աստված, ստեղ է, որ մենք ձևավորվում ենք Աստծո պատկերով նմանության պես, ստեղ է, ու երբ որ ուրիշ մարդիկ հանդիպում են մեզ, այդ ժամանակ մենք տեսնում ենք, որ իսկապես մենք Աստծուն ենք ներկայացնում։ Թող Տերը օգնի, որպես ընկալենք սա, թող մենք մեր ներկությունից չփախնենք, թող երբ որ Աստծո ձայնը լսենք, ու Տերը մեզ հետ խոսա, թե երազով, թե տեսիլքով, թե մարդկանց միջոցով, թե ընդհանրապես, Տերը խոսա իր ձայնին, մենք տեղ տանք սրան։ Այդ խոսքերին ասենք ամեն։ Ամեն։ Կանենք աղոթքի։